Չի կարող, եթե անպայման Թողեցին, հարազատներից, Չէ, մարդ չկա։ Երևի մենակ պահակն է։ Ահա, էլ ան ինչ-որ տեղ։ Դե պատահական ով է եղել, ասա չի նայում։ Ատոմային ռումբը էլ երկրորդ, երրորդ հարգում է։ Չէ, հարգն է, պատվան է։ Հարգոնը տեղի չէ, հարգոնը, պատվանը, Հարգոնը Իսկանդերն է կարա։ Իսկանդերն է։ Դուք ոստիկանն եք, չի իրավաբանն եք։ Ժողովրդի Քեզ հետ կայնած չէ, ինչ պետք է դուք։ Դուք ստեղ կայնած եք, ձեզի տեսնեմ, չի դիմակավորները վերևը չէ։ Facebook-ը, Հիմա չի չեք թողնում ես տան։ Հիմա դուրս կգալ։ Դուրս գալը չէ, եթե մարդու վրա գործ կհարուցեք։ Ինչ գիտեք գործ։ Մի րոպե, հայտարարել եք։ Վկաներ կկանչեք, որ մարդիկ տեսնին, համոզվին, դուրս բերելով չէ։ Եկեղեցին ինչ ունի։ Սրբություններից բացի, մասունքներից բացի, Աստվածաշնչից բացի, ինչ ունի եկեղեցին։ Հասարակական կարգ ենք պահում։ Կոմսելով չէ։ Դե վերջացրեք, մենք հասարակական կարգ ենք պահում։ Ինչ հասարական կարգ։ Մի, չէ։ Դուք ժողովրդի սրբությանը կկպնիք, դուք հասարակական կարգ է։ Դուք Նիկոլի պես, հա։ Ինչո, թե չէ մեզի կծեծեք, թե չէ կծեծեք։ Հեսա կտեսնեք, լսեք ինչ ասում։ Խնդրում եմ լսեք նրան, լսեք։ Հեչ կապ չունի դիմագրեք։ Մի րոպե, դուք Մայրիկներ ասում է, դի դրա Մի համար։ րոպե, ներսի այդ գալողներն ու ներս են մտել։ Մի րոպե, մերսի թե ջով է եղել ներսը։ Խնդրում եմ, լավ, Հիմի դուք հանգիստ։ ներսը ինչ ես Մի րոպե, դուք քանի անգամ եք բաժակ վերցրել սրբության կենաց խմել։ Ես գիտեմ որ, ես գիտեմ որ, եթե ինչ որ մեկը սուսը լե հեղ, Որովհետև հարցից պատասխան չկա։ հեղ են սուս։ Ես գիտեմ որ Կրկնությունը գիտության մայր է։ Ինչքան կուզես կրկնե, չհասկցողը չի։ Մինչև 5 հոգի մաստումներ ներկա չեղնի, ոչ մի հետախուզություն չեղնի։ Ինչ որ ես ինքս եմ գնացել տերական որպես, ես ադենակալ եմ եղել, ես շփվել եմ, գիտեմ ինչ։ Հա, Ո՞վ է նկարողը։ Մի րոպե, տեսաձայնագրությունով այն օր Facebook էին գցել, Բագրատ Սրբազանի տնից ինչ Կարևորը թե ով կնկարի։ Եթե էս է տեսաձայնագրության մեջ կրնա միանգամից անհետանաս։ 7 տարի Անհետացա։ կոռուպցիայի չգիտեմ ինչի դեմ կպայքարեի, այդ բան չէ։ 7-րդ տարին եկել եք եկեղեցին է Ամեն մարդկանց կբռնեն, բայց ով որ իսկական հանցագործ է, երկրի ղեկին։ Մարդիկ ինչ որտոսում ինչ կուզեք աշխատեք, ամենակարևորը խիղճը չկորցնեք, մարդկային խիղճը։ Եթե Պարգևատրել է ոստիկանությանը, որ Բագրատ Սրբազանին, ԱԱՑ-ի աշխատակիցներին, չգիտեմ, իրավաբաններին, Բագրատ Սրբազանի բերման է։ Նորմալ է։ Թուրքի փողը հայ։ Փող է, այո։ Մարդկանց հանեք։ Ասեն։ Որտեղ մեր հոգում կա։ Մայրատոռում է, հա։ Հա, Մայրատոռն ժողովին։ Հա, Մայրատոռն։ Քահանաների հետ բանն է, հա։ Տեր Նշանն է գցել։ Հա, հանդեր եմ սովորում Երևանից։ Արան է, չէ՞ կողքը։ Զորաբյան Արան է կողքը։ Զորաբյան Արան է։ Սրբազանի կողքը։ Հազիվ պահել ենք, ինչի երևան։ Հե՞։ Հազիվ ենք պահել, ինչի այամ է։ Ժողովուրդ ջան, իմացեք, Էջմիածնում ոստիկանությունը գնացել է վեհարան, Էջմիածնի վանք, այնտեղ Սրբազանին ձերբակալել է, ով որ կարող է, կարող է գնալ այնտեղ աջակցելու, հավաքվեք Սուրբ Էջմիածնում, որպեսզի այս իշխանության վերջը վերջապես տանք, այս թուրքահպատակ, թուրքերի ագենտների իշխանությունը, այսպիսի բան, որ եկեղեցու վրա հարձակվեն, ոստիկանական ուժերով, ամեն ինչով, այս միանշանակ այս պետությունն այլևս մեր պետությունը չէ, հայերի պետությունը չէ։ Այս պետությունը արդեն ենթարկվում է Թուրքիային, Թուրքիայի հանրապետությանը, վիլայեթը։ Նկարեք, նկարեք։ Է, դա ին այդքան հատին է։ Դուք հայ չեք։ Նիկոլի գերին է։ Նիկոլի գերին է։ Արի կասեմ։ Նիկոլի տռուս։ Ճանապարհը բաց է։ Ճանապարհը բաց է։ Ամոթ, հազար ամոթ։ Գնայ չմեռնիք։ Աստծու պատիժը։ Հասնի։ Վերևեն Աստծու կրակը թափի գլխաների։ Ով որ եկել է, ով որ եկել է միջոցառումը կենը մի նկարել։ Ժողովուրդ ջան, ճանապարհը դուրս եկել։ Չէ, Բարև, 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 բարև։ Կռոստոլ եկաք մեզի ծառայելու, մենք ի նկատի կունենանք։ Վсё, գնացեք։ Եկուս կկապ։ Սա արդեն բաց է։ Ինչ կա։ Թող չեն ցույց տվել, մեզնից հեչ մարդ ներսը չի եղել։ Երևի մենակ պահակն է եղել, չգիտեմ։ Ինչ որ մի հատ թելախան ձեռները, երևի լվաց կնեն կողքը դա։ Ստեղ է։ Ինչ։